Պարոն Սարգսյան, դուք օրենքի հիմնավորման մեջ նշել եք, որ այս օրենքը բարձրացնելու է զինծառայության գրավչությունը։ Մեր մոտ 25-օրյա հավաքները մենք լավ ուրիշ չի որ կազմակերպում ենք ու տանում ենք մարտական հերթապահության մարդկանց, այլ ոչ թե գիտելիքները բարձրացնելու։ Անում ենք, որովհետև պայմանագրայինների քանակը եւ պարտադիր զինծառայողների քանակը չի բավարարում մեր պետության անվտանգությունը ապահովելու համար։ Հիմա դուք ասում եք այս ծրագրով մենք լրացուցիչ մարդ ենք բերելու։ Ես ուզում եմ հասկանամ, այդ լրացուցիչ մարդը, որ բերելու ենք զինծառայության, որտեղից ենք բերում։ Եթե այդ մարդը պատրաստ է պայմանագրային դառնա, այսօր բավականին թափուր հաստիքներ ունենք, որը կարող է լրացնի, եւ մնացածն էլ այդ պարտադիր ծառայությանը պիտի մասնակցեն։ Այս գրավչությունը ինչով եք ապահովում ու ինչով եք լրացուցիչ մարդ ներգրավում զինծառայության մեջ։ Շնորհակալ եմ։ Պարտադիր զինվորական ծառայության գրավչությունը բարձրանում է 24 ամիս պարտադիր զինվորական ծառայությունը 18 ամիս դարձնելով եւ 6-րդ ամսից հետո խոշոր գումար որպես աշխատավարձ վճարելով, ինչը այսօր զորակոչվողների համար բավականին մեծ գումար է եւ կարող է բարձրացնել ծառայության գրավչությունը։ Եւ նաեւ, ինչ խոսք, ծառայության ժամկետի կարճատումը նույնպես գրավչության բարձրացմանն է ուղղված, ինչի մասին բազմիցս նաեւ խոսել է վարչապետը եւ մեր կառավարության ծրագրում առկա է, որ մենք այս քայլը պետք է անենք։ Կներեք, 18 ամսյա օրենքում կա այս բան։ Չէ։ Բայց ինչ ենք խոսում դրա մասին։ Որովհետեւ էդ է պայմանավորվածությունը։ Չէ, չէ, այդպես չկա, այլ օրենքի մասին խոսենք։ Շարունակեք, խնդրեմ։ Տեսեք, օրենքի մասին խոսելով կան կետեր, որոնք օրենսդրական լուծման տիրույթում չեն, կառավարության տիրույթում են, որոնք արդեն նշել եմ, կապված հիվանդությունների ցանկի փոփոխության հետ կամ աշխատավարձերի բարձրացման հետ, ինչը որոշվում է զինծառայողների տրվող դրամական ապահովման կառավարության որոշման համաձայն։ Ինչ վերաբերվում է ավել պայմանագրային զինծառայողների ներգրավմանը, արդեն նշեցի, որ այս ուղղությամբ աշխատանքներ լրացուցիչ պետք է տանել, որպեսզի կարողանանք մենք նաև գայթակղությունը լրացնելով պայմանագրային զինվորական ծառայության անցնելու, ունենանք պայմանագրային զինծառայողների թվի աճ։ Նշեմ, որ վերջին տարիներին պայմանագրային զինվորական ծառայության անցնողների թիվը աճել է, ցավոք սրտի գիտենք, որ նաև դեմոգրաֆիական խնդիրների պատճառով 2010 թվականից 2023 թվականների ընթացքում ժամկետային զինծառայողների թիվը մոտ 3 անգամ պակասել է, ինչի մասին նաև Ազգային ժողովի նիստերից մեկի ընթացքում եմ հնչեցրել, երբ հայտնի միջադեպը տեղի ունեցավ պարոն Օհանյանի մասնակցությամբ կամ նախաձեռնությամբ, ինչն էր այդ պոռթկումը, երբ ես նիստի ժամանակ ասեցի, որ մեր դեմոգրաֆիական լուրջ խնդիր ունենք եւ մեր բնակչության թիվը վերջին 30 տարիների ընթացքում պակասել է շուրջ 500 հազարով, իսկ մեր հարևանների բնակչության թիվը ավելացել է, մասնավորապես Ադրբեջանինը 7-ից դառել է 10 միլիոն։ Նշեցի նաև, որ ժամկետային զինծառայողների թիվը կրճատվել է մոտ 3 անգամ 2010-ից 2018 թվականների, 2021 թվականի դրությամբ։ Սա է խնդիրը, տեսեք, եւ մենք որ ինչու մենք ունենք այսօր զորակոչի հետ կապված խնդիր, որտեւ զորակոչի հետ կապված խնդիրը սկսել է հասունանալ դեռ 2004 թվականից։ 2004 թվականին, ուզում եմ թվեր նշել, թե քանի մարդ ենք ունեցել հետախուզվող, սկսած 1995 թվականից։ 1995 թվականին բանակում չծառայելու համար ունեցել ենք 1500 հետախուզվող, 96 թվականին 4000 հետախուզվող, թիվը աճել է 2001 թվականին, դարձել է 6600 հետախուզվող, 2024 թվականին թիվը դարձել է 12117 հետախուզվող։ 2004 թվականին գործող իշխանությունները, մեր պետությունը ընդունեց սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենք։ Ինչ էր ասում այդ օրենքը, որ մեր այն քաղաքացիները, ում 27 տարին լրացել է, կարող են վճարել ամեն բացակայած զորակոչի համար 100 000 դրամ եւ ազատվել քրեական պատասխանատվությունից։ Ցավոք սրտի, նախագիծը միտված չէր այս խնդիրը լուծելու եւ մասամբ էր միայն լուծում 27 տարին լրացածների մասով, բայց այն անձինք, ովքեր որ ցանկանում էին խուսափել, ամեն տարի շարունակում էին խուսափել։ Այսպես գրաֆիկով տեսնում եք, որ 90-ականներից մինչև 2004 թվականը, սա 2004-ն է, թիվը գնալով աճել է եւ 2004 թվականից մինչև այսօր հետախուզվողների թիվը գրեթե նույնական է, այսինքն 11-ից 12 հազարի սահմաններում տատանվում է։ Այս օրենքից օգտվել է 2004-ից 2017 թվականների ընթացքում 9155 քաղաքացի, վճարելով ամեն բացակայած զորակոչի համար ընդամենը 100,000 դրամ։ Բայց նաև տրամաբանություն չկար այս օրենքում, ինչ իմաստով, երբ քաղաքացին օրինակ 18 տարեկանից էր օրինակ երկրից գնացել եւ բացակայել էր բոլոր 9 զորակոչերին, նա պետք է վճարեր 1.8 միլիոն դրամ։ Եվ եթե նա օրինակ միայն վերջի զորակոչին չէր ներկայացել, որ ընդունենք ունեցել էր ուսման կամ առողջական տարկետում մինչև 26 տարին լրանալը, եւ եթե ընդամենը մեկ զորակոչ էր բաց թողել, վերադառնալով վճարում էր ընդամենը 100,000 դրամ եւ ազատվում քրեական պատասխանատվությունից։ Այսինքն այս գումարը չէր լուծում իր չծառայելով առաջացրած բացը, քանի որ այդ մեր քաղաքացիները խուսափել էր, 27 տարին լրացել էր, վնաս էր տվել իր պետությանը չծառայելով եւ այդ 100,000 դրամը վճարելով փաստացի որևէ հարց չէր լուծվում։ 2017 թվականի տարեվերջին 100,000 դրամը փոխվեց եւ դարձավ 200,000 դրամ եւ 2018-2019 թվականներին ընդամենը գործեց, օրենքից օգտվեցին 1429 քաղաքացիներ վճարելով առավելագույնը 3.2 միլիոն դրամ եւ ազատվելով քրեական պատասխանատվությունից օրենքից օգտվեց 1429 քաղաքացի։ Այն կարգավորումը, որը ես եմ առաջարկում, տասնյակ անգամ ավելի մեծ ֆինանսական կոմպոնենտ է իր մեջ պարունակում եւ քաղաքացին ոչ թե ազատվում է պատասխանատվությունից, այլ պարտավոր է գա եւ ծառայի 1-ից 4 ամիս ժամկետով, ներգրավի պահեստազորում ակտիվ, մի քանի տարին մեկ մասնակցի 25 օրյա հավաքներին եւ կարիքի դեպքում նաեւ մարտական գործողությունների, ինչը նախատեսված չէր 2004 թվականից մինչեւ 2019 թվականին գործող նախորդ օրենսդրությամբ։ Շատ լավ։ Պարոն Գևորգյան, Պարոն Սարգսյան, էլի հարց է, թե այս հարցի շարունակությունը նաև այլ հարց։ Շատ լավ։ Այսինքն գրավչության հետ ոչ մի կապ չունի, դուք ոչ մի ավել բան չասեցիք։ Այն ինչ որ ասում եք, ձեր բերած օրենքի նախագծի հետ որևէ կապ չունի։ Դուք ասում եք 18 ամիս սարքենք ծառայությունը, այս օրենքը դրա մասին բառ անգամ չի ասում։ Դուք ասում եք հավելավճար տանք կամ ավել վճար տանք, 100,000 դրամ սարքենք, 500,000 դրամ սարքենք, բայց չենք սարքում այս օրենքով։ Այս օրենքով ոչ մի բան չենք փոխում։ Ասում ենք, այն ում կարեցել էինք մինչև հիմա տանենք, ով խեղճ ու կրակ է, դրան էլի տանենք, այն ով կարա 24 միլիոն վճարի, թո չէ թե ուրիշ տեղ վճարի, թո գա մեզ վճարի այդ 24 միլիոնը, այն սև շուկայի հարցը ոչ մի ձև չենք լուծում, որտեղ կարան էլի բան անեն։ Եթե այն խստացումների հարցն է, համաձայն եմ, բերեք այդ խստացումները, այն 4 կետը, որ ասում եք, ես կողմ քվեարկեմ այդ խստացումներին։ Միանշանակ համաձայն եմ դրանց հետ, բայց այս մնացածի մեջ ոչ մի գրավչության հարց չկա, ավելին ԱԺ-ի ֆինանսատնտեսագիտական փորձաքննության արդյունքները որտեղ որ կա, ներկայացվում է առաջարկվող կարգավորումները կարող են հակառակ ազդեցություն ունենալ եւ ոչ միայն չնպաստել պարտադիր զինվորական ծառայության գրավչության մակարդակի բարձրացմանը, այլև հակառակը կարող են էականորեն նվազեցնել այն։ Այս ասում է փորձաքննության արդյունքները ԱԺ-ի։ Դուք ասում եք, որ մարդիկ իմանան, որ այս ձևով ազատվելու հնարավորություն կա, էլ են սև շուկայից չեն օգտվի։ ՊՆ-ն այս օրենքի նախագծով ինքն է սահմանելու, թե ինչ թիվ է իրան պետք։ Ենթադրենք նշանակում է 4, 10, 15 տեղ։ Այն մնացած հազարավոր մարդիկ ըստ ձեր այս գրաֆիկի, որոնք ազատվում են, ոնց են այդ 4 կամ 10 տեղի մեջ տեղավորվելու եւ ինչով են, ինչն է իրանց դրդելու, որ չգնան այն սև շուկայի ճանապարհով, այլ գան այս ձեր առաջարկած տեղը, որտեղ որ կարող է ընդհանրապես տեղ չնշանակի ՊՆ-ն, կարող է 4 տեղ նշանակի, այսինքն էլի ոչ մի ձև այս ձեր բերածը մարդկանց չի բերում օրինական դաշտ, էլի նախընտրելի է մնում այն սև ձևերով ազատվելը բանակից։ Հարցը։ Հա, խնդրում։ Տեսեք, երբ ես ասում եմ քաղաքացիությունը փոխելու դիմաց վճարը, որը այժմ 25,000 դրամ է, պետք է դառնա 15 միլիոն դրամ։ Դուք ասում եք դա սև շուկան փակելու ճանապարհ չէ։ Ես ասում եմ, որ սա շատ ուղիղ ճանապարհ է, եւ այն մեր քաղաքացիները, ովքեր 1500-ից 2000 ամեն տարի մինչև 18 տարին լրանալը հրաժարվում են, վստահաբար այս թիվը 10 անգամ կնվազի։ Կամ եթե անգամ չնվազի, այս քաղաքացիները կվճարեն այն գումարը եւ դրանով 50 ամիս կվարձատրենք այլ զինծառայողների 300,000 դրամ աշխատավարձով, ինչը ստանում են ատեստավորում անցած պայմանագրայինները։ Սա նշանակում է, որ մենք փակում ենք սև շուկան, այսինքն առնվազն այս մասով փակում ենք։ Երկրորդը հիվանդությունների մասին ասացի, որ արդեն ունենք դրական տեղաշարժ։ Մի հիվանդության մասով 1400 ազատվել է 22-ին, 23-ին, 158 դառել է 2024 թվականին, 1300-ով նվազել է շուրջ։ այսինքն սա նույնպես խոսում է այն մասին, որ սև շուկան մենք փակում ենք նախագծով։ Իսկ ինչ վերաբերում է գայթակղության բարձրացմանը, արդեն նշեցի, գայթակղությունը բարձրանում է եւ պարտադիր զինվորական ծառայության ժամկետը նվազում է եւ գումար ենք վճարում։ Սրա մասին ես նշել եմ նախագծում, որ կառավարության որոշման տիրույթում է սա, սրա մասին բազմիցս խոսել ենք։